Այսինքն յանան իմացել ա որ քո հետ նկարվում ա Բրա դե յանան իմացել ա չէ որ իմ հանդիպման նշանակած վայրը ինքը եկել ա իմ հետ հանդիպման Եթե եկել ա ինչ-որ մի բան նշանակում ա չէ Եկել ա որովհետև ասել ես Գարիկի նկարներից պիտի փոխանցես Այ քեզ բան ոչ չկա չհանդիպի ապես չեմ ժողում մարդու հետ հանդիպման հետո մենք նկար վերցնելու համար Լավ ասենք ձեր հանդիպման պատճառը եղել ա նկար փոխանցելը Բայց ինչ ես թաքուն նկարել Ուետ նկարը Գարիկին ուղարկի I'm going to go to the house.